Էս Վիկան ա։ Էս ո՞վ ա։ Հա, այդ մեկը չգիտեմ։ Դուռը ծեծեցի, ծեծեցի, բացող չեղավ։ Դե ուրեմն տեղանքին ծանոթացի։ Ինչքան ա։ Օ, 38,6։ Կես, զգամ ոնց որ ձեր տան։ Էս էն մարդը չի, Ինչ մարդ։ Որ Վիկան նստեց ավտոն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իմիջիայլոց, ես տեղափոխվում եմ քո տուն։ Ախպերս, մի բան ենք ուզում հարցնենք։ Կարող ա դու կաբրիոլետ ունես։ Ունեմ։ Մոռացել եմ, մոռացել եմ, մոռացել եմ։ Հենց նոր միտքս մտավ, հրաշք։ Քեֆդ լավ ա։ Հա, հա, չէ, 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 չէ։ Շատ լավ ա։ Իսկ թողել ես տունը, գնացել ես քլաբ դե ռեստորան, հա։ Արի գնանք քնենք, արդեն ուշ ա։ Ես չեմ ուզում քնել, ուզում եմ իմանամ, այս տանը ով ա եղել։ Հիմա տեսնենք դու ով ես։ Ես ինչ ես դրան որ կանգնել։ Հա։ Անգել եմ ամբողջ Լոս Անջելեսը քեզ եմ մանրալ։ Խաղալիքի խանութում վաճառող կաշխատես։ Ես վաճառող, ասեմ իմանաս։ Արևան ջան, Վիկայի ընկերն էր եկել։ Այսինքն աղջկա ընկերն էր եկել։ Աղջկա ընկերոջ գալու այսինքնը ո՞րն ա։ Բա ուր ա հիմա։ Ինչ իմանամ, ճամփեցի գնաց։ Բա Վիկա։ Սա արդեն Վիկան, հա։ Անունը Վիկա է, ասում եմ Վիկա։ Լավ ա էլի, ով բերի, ով տեղավորի, ով վայելի։ Ճանարդար ա էլի էս կյանքը, օրս արա։ Ավելի անարդար բաներ էլ։ Օրինակ, այն որ դու աղջկա իրերը վերցրել ես ու չես տալիս։ Ես չգիտեմ ուր ա։ Անձնագիր, հագուստ, ամեն ինչ քո մեքենայի մեջ ա։ Այդ անարդար։ Ու նման բաներ։ Ես դրանը միշտ մեղավոր եմ, ախպերս։ Կարող է հատուկ եմ արել։ Դե ասա, ոնց ա ստացվել, որ կորել ա Վիկայի իրերը։ Ասեմ ոնց ցավը տանեմ։ Պարզվում ա, որ այս օրհնված երկրում, որ ամեն ծառի, թփի վրից կարաս դոլար հավաքես, դե ջոգում ես ինչ եմ ասում, ցավը տանեմ։ Մարդիկ գոնե գան, կտրտեն, ջրեն, իրենք որոշել են ուրիշ ձևի ապրեն, ախպեր։ Ուրիշների քրտինքի վրա է իրանց աչքը։ Օրը գիշերով ցավը տանեմ, ավտոս բարի դեմից տարան։ Դա։ Դե հիմա ասա, իմ կորուստն ա մեծ, թե Վիկայիդ։ Իհարկե Վիկայի։ Է, բա եղավ։ Այդ ցավը տանեմ, դու իմ ավտոն բերիր, համատիր Վիկայի շորերի հետ, Վիկայի չամադանի հետ։ Այդ ճապնուկի մեջ այդ աղջկա հագուստներն են։ Բա խո չամադանի մեջ խորոված քյաբաբ չէր ելելու։ Փաստաթղթերն էին։ Ի, որտես նայես, ասեմ իմանաս, իմ մաշտի մեջ էլ թաթուլն էր։ Դիսկ է էլի, իա ստորագրությամբ, որը սարել։ Լավ, լսի, Վիկան հայտնվել է անելանելի վիճակում։ Ու քո մեղքով։ Է, իմ մեղքը գիտես որն ա, որ բոյովս մեկ սիրտ եմ, ցավը տանում։ Ճիշտ են ասում, էլի, պետք է այդքան բարի չլես, որ մարդիկ քեզի կուլ տան։ Ոչ էլ այնքան բարի, որ կծեն թքեն։ Լավ, կլինի կենտրոնանանք, քո մեքենան գտնել ա պետք։ Ես էլ եմ ասում պետք ա։ Գնացել եմ փոլից, ասել են գնա սպասի։ Հիմա ինձ մի հատ լավ լոյեր ա պետք, որ այդ հարցով զբաղվի, ցավը տանեմ։ Ես լոյեր եմ։ Է, տես կատակներ մի արա, էլի ցավը տանեմ։ Լսի, ես իրոք լոյեր եմ։ Ուզում ես ասես պատս պատին կպած հարևանս լոյեր ա ու ես չգիտեմ։ Այ քեզի թույն պատ, այ ցավը տանեմ։ Ես ինչ կարգին պատ ունեմ։ Ապեր, ես ինձ ա սենց նայում։ Ահա, քեզ ա նայում, աչքերն ու քեզ չի տանում, պրոստը ջոգել ա դուր ես։ Մնաց։ Ապե լավ հասկացանք, ամոթը տենց մի նայ։ Ապե արի գրազգան, իրեք հաշվում ես աղջիկի հետ խոսալ։ Ախպերս գրազգան, որ դռանը տենց նայես, հատատ կխոսա։ Մեկ, երկու։ Ասում է։ Ալո։ Հայ, Սյուզի ջան։ Լավ ես։ Ծաղիկները բերեցին։ Շատ լավ, շատ լավ։ Հա, ես պատրաստվում եմ, արդեն դուրս եմ գալիս։ Okay։ Դուք սարքեք մինչև ես գամ։ Դե լավ։ Bye։ Մեկ անգամ այցելու դեպքում դուք կհամոզվեք, որ լավագույն սալիկները գտնվում են հենց մեզ մոտ։ Զանգահարեք 818 433 74 14։ Ապրես Թայմ։ Եւ երևակայությանը համապատասխանող զարդեր։ Ձեր ոսկու, արծաթի եւ պլատինումի դիմաց ձեզ կվճարեն շուկայի ամենաբարձր գները։ Եւ ամենակարևորը, այստեղ վճարում են կանխիկ։ Gold Express Pay։ Late payment, collection, առհասարակ դուք խնդիր ունեք կապված կրեդիտի հետ, մենք կօգնենք ձեզ։ Help Credit Repair։ Կվերականգնենք ձեր կրեդիտ սկորը, կմաքրենք պատմությունը։ Բարձր կրեդիտ սկոր Help Credit-ի հետ։ 424 433 30 30։ Help Credit։ Այցելեք եւ գտեք ձեր երազանքների կահույքը ամենամատչելի գներով։ Ալամոդա։ Համեղ, որակով եւ մատչելի։ Բարձրակարգ սպասարկմամբ աչքի ընկնող մեր գեղեցկության սրահում յուրաքանչյուր այցելուի կցուցաբերվի անհատական մոտեցում։ Միշտ գեղեցիկ եւ հմայիչ լինելու մեկ հասցե։ Adore Me։ Այցելեք այսօր։ Յո։ Բարև ձեզ։ Էս ինչ սիրում ես։ Այ քեզի Վիկա։ Իմ ճամպրուկները մեքենայիդ մեջ են, չէ՞։ Սոս, քեզ հետ եմ, ճամպրուկներս մեքենայիդ մեջ են, չէ՞։ Էս լավ է, էլի ախպերս, էս դու համ իա հետ ես, համ այն աղջկա։ Այ քեզի լոյեր, մալադեց, ցավդ տանեմ։ Դու ինձ լսում ես։ Ես իմ ճամպրուկները թողել եմ ձեր մեքենայի մեջ, մեծ ճամպրուկներս, պայուսակներս, իսկ փոքրը մնաց ձեր տանը։ Այս դիվանը ինչի ա սենց։ Վայ սոս։ Էս ինչ։ Այս ինչ չամադան է։ Կտակ։ Ինչը տան, Վիկա ջան։ Դուք ասես, այս մարդը ոնց որ ընկալելուց լավ չի։ Էս դուք, հա? Ինձի դուք, իրան արդեն դու, հա? Էդ ինձ ասողն էլ Սաքոն է, հա? Լավ է, էլի։ Սոս, մի հատ քեզ հավաքի, էլի։ Խնդրում եմ ձեզ, իրերս բերեք, ես գնամ, վերջապես գնամ այստեղից։ Որ լիներ ոնց չէ բերի, ցավդ տանեմ, քո նման գեղեցկու համար ես վերևից աստղեր էլ կիջացնեմ։ Բայց որ չկա, ինչ անեմ, ցավդ տանեմ, խնդրում եմ, հասկացի։ Ոնց չկա։ Նորից եմ ասում, սիրուն ես։ Ախպերս կարամ, չէ՞ սիրուն ասեմ, ցավդ տանեմ։ Հասկացա, ցավդ տանեմ, ախպերս չկա մի աղմսա։ Պետք է իրերս բերես, որ ես կարողանամ գնալ։ Փաստաթղթերս պայուսակիս մեջ են։ Նորից եմ ասում, ցավդ տանեմ, որ լիներ մեծ հաճույքով կբերեի։ Մի հատ բան ասեմ, ցավդ տանեմ, այդ չամադանիդ մեջ են պրիզավոր մոմեններից բանից էլ են դրել ինչ եմ ասում, առանց դրանից կա։ Վիկա։ Վիկա, ինչ եղավ։ Վիկա։ Արա, որը սարև էս ինչ է լավ, ախպեր։ Աստված իմ, էս ինչ է։ Էս Հայաստանից եկած է։ Չլեր։ Ծիրանի կոթ։ Էս իշխաներ։ Այստեղ ինչ է։ Գինի։ Կարող եմ նստեմ։ Թեհրանից ես։ Հա, Թեհրանից եմ։ Մե հողու ջրի մարդ ենք, ասամ մոտեկանամ տեսնեմ, մե բանի կարիք ունես։ Ամեն ինչ լավ է, կարաս գնաս։ Նա նշանածս գալու է։ Ինչ կանի, գա ծանոթանանք։ Ինչի համար։ Իմ հողու ջրի աղջկա է նշանվել։ Դու էլ իմ քուրն ես, ինչ տարբերություն։ Անունդ ինչ է։ Նարբե։ Շատ ուրախ եմ, Նարբե։ Ջան։ Ջան։ Նարբե ջան։ Բա քեզ ինչ հյուրասիրեմ։ Հիմա նշանածս կգա։ Լավ է, ոչինչ պետք չի։ Լավ, կխոսենք։ Դե լավ։ Դե թիվը տուր, որ խոսանք։ Ես թիվ չունեմ։ Հա, քո մոտ թիվի է, հասկացա։ Ապա ոնց որ քեռիս ելնես, ընկեր։ 1997 թվական, պոլիտեխնիկ, Զիլոնի բառ, եթե չեմ սխալվում։ Գիտես այդ աղջիկ ոնց է ինքս։ ասեմ լսի։ Ուրեմն համարը ուզում էին աղջկանից, այս աղջիկն էլ համարը տալիս էր, բայց հարևանի տան կաբելով հեռախոսի համարն էր տալի, կամ ավելի ուժեղ բացում էին, ասում էր կոշիկիս համարը տամ զանգի բոյիս։ Տենց հիմար հումորների վրա էր, էլի, հիմնված։ Տո դու ինչ գիտես։ Հայրս մայրիկիս հանդիպել է այնտեղ։ Դե պրոյեկտ է։ Ապա մենակ սրա անգերը չկա։ Հիշի խոսքս, վերջում սեղանին գրելու համարը դնի, թողի այդ։ Չի անի։ Ես Նորբեն չեմ, եթե նոմերը չտամ։ Շատ լավ պատրաստվել եք, ասեմ իմանաս, մեկը ընկավ, մեկը թռավ բռնեց, շատ ռոմանտիկ եք, ասեմ իմանաս։ Դուռ բաց։ Հոգտերս դու բռն գլուխ ես անում, այ ցավատ ասի, դուռը բաց։ Լավ, ես հետո։ Դե վերցրու, Սոս։ Երբ պետք ես լինում, դու չկաս։ Լավ, ես ուշանում եմ։ Հետո կպարզենք ինչ չամադանա։ Գնացի։ Այ, խաղս ընդունել եմ։ Հետս խաղի մեջ ա մտել լրիվ։ Ախպեր չի նայում վրեդ։ Ոնց։ Էն էլ ոնց ա նայում։ Աչքի տակով, աչքի վրով, աչքի կողքով, սաղ տեղերով նայում է, տես ինչ ա մոտարապես նամյոկ տալի։ Ընգի հետևից ես էլի։ Լավ դե, նշանված աղջիկ ա։ Ապեր, էդ մատանին ոչ մի բան ա։ Ուր ա նշանածը չկա։ Դե հիմա։ Դե հիմա նայում եմ էլի։ Ուխ։ Սոված կոտորվանք, սկսիր։ Ինքն ինչ ասի, որ տենց ուրախացավ ապա։ Ապե թիվ ասեցի, ինչքան թիվ ա առնելու։ Բայց ես դեռ չեմ պատվիրել։ Սա հյուրասիրություն է։ Շնորհակալ եմ, ես չեմ ուզում։ Այ մատուցողը մոտիկ անում ա ինձ։ Գլուխդ բարձրացրու։ Ուտելիքը թող սեղան։ Ես գնացի։ Միայն ո՞ւր։ Սիրունիս հո մենակ չեմ թողի։ Ես ուտում եմ, հելնում, հազար հատ գոնում եմ։ Հաթ Սփաթ կաֆե։ Համի եւ որակի համատեղում մեկ հասցեում։ Հասցեն 509 East Broadway Glendale։ Զանգահարեք 818 548 82 62։ Կվերականգնենք ցանկացած մոդելի մեքենա։ Տեխնիկական անսարքությունից մինչև բրեյքների փոխարինում նորով Klaxon Pro անվտանգ երթևեկությունը թող լինի ձեր ուղեկիցը։ Միամոր ծաղկի սրահ, բարձրակարգ սպասարկում եւ ամենահարմար գները շուկայում։ Պատրաստում ենք սիրով, բնական, թարմ մթերքներից։ Nelly's Bakery Kitchen and Catering։ Հեռախոս 818 453 81 14։ Այս ուրիշ բան։ Խաշլամեն բերեք։ Ինչ ես նստել, զանգի հորդ։ Old Գյումրի։ Կարող ա կնիկս Գյումրի եղել ա։ Կարող ա։ Գործում է զեղչերի ճկուն համակարգ, կարող եք պատվիրել նաև օնլայն և վերցնել ձեր պատվերը խանութից։ Առաջարկում ենք նաև մեծածախ գնումների համակարգ, պատրաստ ենք համագործակցել այլ ընկերությունների հետ։ Մեզ մոտից կարող եք գնել խաղեր ամենատարբեր տարիքային խմբերի համար։ Stack California։ Ընտրության մեջ որոշում կայացնելն է պրոբլեմ, իսկ կրեդիտը ընդհանրապես պրոբլեմ չի։ Հա, բայց ես տուրիստ եմ, ինձ ով ավտո կծախի։ Կարող է Ամերիկայում դուք տուրիստ եք, բայց Car Star Motors-ում դուք citizen եք։ Car Star Motors։ Հարևան ջան, ես ոնց լավ եմ, կսել մի շենքի մեջ եք ապրում, քո տները սենց սիրուն, մեծ, ինչպես փուճուր մուճուր, մեռնում սա։ Հիմա դրա ժամանակն է, մի հատ ջուր բեր։ Ջուր։ Հեսա բերեմ, ցավոտ։ Էդ ուր ես գնում, քո անոցից բեր։ Ասեցեմ ջուր առնեմ գամ, այ ցավոտ։ Յա, սիգարներ, խմիչքներ, լավ էլ դզվել ես, էլի լոյեր ջան։ Ոնց ես։ Ես իրերս։ Գնա նորմալ ջուր բերես, ինչ ես բերել։ Հեսա բերեմ, հեսա եկա, մեր ջուրն եկա։ Հիմար ես դու։ Բայց ցավոտ տանեմ, լեզուս բացվա, որ սատկած հավը պես վիզդ գցել էիր։ Դու ավելի լավ ա քիչ խոսա ու ճամպրուկս գտի։ Այդ մեկը ես քեզանից շատ եմ ուզում։ Որ ավտոս գտնենք, հենա կգտնենք, էլի սա ցավդ տանեմ։ Հիմա լավ ես։ Չէ, լավ չեմ, ոնց կարող եմ ես լավ լինեմ, եթե ոչ հագուստ ունեմ, ոչ փաստաթուղթ ունեմ, ոչ լեզու գիտեմ ու չգիտեմ ինչ եմ անելու։ Է, բա եղա Վիկա ջան, դու դուստ ես մնացել, չես տենում իմ նման ինչքան բարի, լավ մարդ կա, լնայի։ Դու police station դիմել ես։ Հա, դիմել եմ։ Վիկա ջան, դու գիտես, որ դու բինգո ես բռնել, ցավդ տանեմ։ Մեր ախպերը լոյեր է, բա, պատից կպած հարևանն է, այս էս լավ ա լելու։ Լոյերն ի՞նչ է։ Այ ցավը տանեմ, ստե ամենապետքական մասնագիտությունը դա լոյերի մասնագիտությունն է։ Ստե որ բան ուժեղ փռշտում ես, չէ՞։ Հայաստանում ասում են առողջություն, չէ՞։ Ստե լոյեր են կանչում, այ ցավը տանեմ, այդ էս կարևոր է, հորս արել։ Արի գործից խոսենք, ես ուշանում եմ։ Ինչ գործ, այ ցավը տանեմ։ Այ տղա, դու police դիմել ես, police station-ում քեզ ինչ-որ թուղթ տվել են գործի համար։ Այ ցավը տանեմ, իսկ այդ մենթերը իսկի հույս չեն տվել, մնաց թուղթ տա, զբաղվում ենք, գտնենք, տենանք, բայց այս կամինը շատ լավն է, ասում եմ արա, մոմերը, կամինը, ստե փորձել եք, պաչփչվեք, բան։ Շատ լավ, շատ ռոմանտիկ տեսարան ես, պատկերացնում ստե գիշերը ինչեր արած կլեք։ Բայց մի րոպե, հենց այ ցավը տանեմ։ Դուք վերջն եք, այ ցավը տանեմ։ Ես արդեն սկսում եմ հունից դուրս գալ։ Բա ես ինչ անեմ հիմա։ Դու մնաս տեղ, ես հիմա կփորձեմ իրերդ գտնել, տեղ չգնաս։ Դու տենում ես ինչ բինգո ես բռնել, Ատիշ ջան։ Պետք է մնալ այն հոգտած ընկերոջ հետ մոտ, այն սատկացի։ Դու պատկերացնում ես քեզ ինչ տեղ են բերել, ինչ բինգո ես բռնել։ Դե լավ, արի, գնացինք։ Գնացինք, Վիկա ջան, չմտածես, ցավը տանեմ, որ էլի գա ընկերը, էլի կցրեմ կեթը, հա։ Մի րոպե, մի րոպե, ինչ։ Ասեմ կցրեմ կեթը, էլի ցավը տանեմ։ Այ Սյուզի ջան, լավ եք։ Տեսանք ինչ ծաղիկներ են բերել։ Շատ լավ։ Շատ լավն են։ Ինչ լավ ծաղիկներ են։ Լավ ես։ Լավ եմ։ Okay։ Ամբողջը բերեցին։ Այո։ Ուրեմն այսպես, Սյուզի ջան, հիմա պետք է արագ պատրաստենք, սարքենք, պատրաստենք մի խոսքով ինչ որ այ, որպեսզի հաճախորդը չգա ու չսպասի։ Երեկ ձեր ամուսինը ձեր համար ծաղիկներ էր բերել ու գումարն էլ չէր տվել։ Հա, գիտեմ։ Գիտեմ, հիմա այդ ծաղիկները իմ մեքենայի մեջ է։ Կարող ես գնալ ու վերցնել։ Ուզում եք հիմա բերեմ։ Չէ, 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 մի բեր էստեղ։ Իհարկե չպիտի բերես։ Պետք է թափես։ Բարի։ Սյուզի ջան, ոնց որ մոռացել ես իմ կարգախոսը, հա։ Ինչ պետք է լինի։ Մաքուր սրահ, թարմ ծաղիկներ եւ ինչ։ Ժպիտ։ Սյուզի ջան, քո ժպիտը, որպեսզի մեր հաճախորդները սենց հաճելի մտնեն, դուրս գան, հաճելի մտնեն, դուրս գան եւ ծաղիկներ գնեն, հասկացանք։ Լավ։ Ա, մի բան էլ։ Ուրեմն, Սոսը եթե գա էստեղ եւ ուզենա ծաղիկ վերցնի, մինչեւ գումարը չտա, ծաղիկ չտաս, լսեցի՞ր ինչ եմ ասում։ Հասկացանք։ Եթե անգամ պապուս համար լինի։ Լավ, հիմա անցնում են գործի, արագ։ Անուշ լինի։ Դա ինչ ես անում հետո։ Ինչ եմ անելու հետո։ Գործի եմ գնալու։ Որտե՞ղ ես աշխատում։ Որ ասեմ վադի շապում կհավատաս։ Ա, մի անգամից ես ասամ դու ժեշտանչիկ ես։ Ինչիկ է։ Ասում եմ ժեշտ ես ծռում։ Հա, դրանից։ Ընկերդ գնաց։ Բարի ճանապարհ։ Ես էլ պետք է գնամ, շտապում եմ։ Սպասի, ես էլ եկամ։ Մեքենաս պետք է սարքեմ։ Այդ տղաները, քեզ էր հարցնում։ Ճամփի գնաց։ Բայց որտեղից ա իմացել, որ ես էստեղ եմ։ Ինչ իմանամ, կարող Google-ով խփել ա, բերել ա։ Աստված իմ, փաստորեն Տիկոն ինձ ա ման գալիս։ Ինչի՞ չես ասել, որ ես էստեղ եմ, ինչի՞ չեմ հասկանում։ Ի, բայց ես ինչ իմանա, այ ցավդ տանեմ։ Գոնե համարը վերցնեիր։ Բայց ես հիմա իրան որտեղից գտնեմ, հը։ Այ ցավդ տանեմ, խո ասեղ չի որ կորի։ Դու աղոթի, որ ավտոս գտնեն, կարևորը ավտոս ա, հասկանում ես, թղթերդ մեջն ա, որ թղթերը չգտանք, չէ՞, քո վիճակը կոճակ ա, ասեմ իմանաս։ Էս սիրուն դեմքովը դու սերի բերթերում հաստատ չես դիմանա, քեզ փակելու են, կուկլես, բա։ Դու մնա այստեղ, ես այդ հարցերը կլուծեմ։ Այ ցավդ տանեմ, մեկ հատ ուսանից շատ ունես, ասես էլ ինձ թողել, էլի մեռամ սրտից։ Ռոյար մարդ ես, այ ցավդ տանեմ։ Լավ կլինի։